ազատների հետ բավական արդեն մոտ երևի 5 օրվա համաձայնություն կա, որ շաբաթը պետք է ավելի շուտ օրը պետք է գայի, հետո որոշվեց, որ շաբաթ գան, որպեսզի առավել արդյունավետ լինի։ Հիմա գալու եմ, հարազատների հետ հանդիպում պետք ունենան, տեսնենք նախ իրենք ինչ ուզող հարցեր ունեն, փորձենք այդ հարցերի պատասխանները եւ որոշակի մարտավարական քայլեր կա, որ պետք է համաձայնեսնենք իրանց հետ։ Դա եւ ուզում եմ անձամբ դեպքի վայրը տեսնել, մանրամասնորեն նաեւ երթուղիները հնարավոր զորամասից Պիտուն եւ Տնից դեպի այդ Բայանդուր գյուղ հատվածը, որտեղ որ հայտնաբերվել է դեպքի վայրը մանրամասն, որի մաշկով տեսնեմ, դրանց հետո չի բացառվում նաև դրանցից գործողությունների կամ միջնորդությունների կարիք լինի։ Ինձ օրինակ մի հարց է շատ հետաքրքրում, քանի որ տարածքը ընդհանրապես լուսանկարներով գիտեմ, տեսեք, ասենք վարկածը, որ ինքը փորձել է դուր խմելու համար մտել ներս, հիմա ինչի հենց այդ տունը, այսինքն ինքը ինչով գրավել է, արդյոք տարածքում առավել, ասենք ավելի քիչ խոչընդոտներով տներ չկային, կամ այստեղ ինչու որն էր պատճառը, որ ինքը տուն ընտրեց, հա, իսկ որոշակի առումով կարելի է նաև հենց դեպքի վայրի ամբողջ պատկերին մենալուց փորձել հասկանալ։